Welcome, Savari Pondersen, Kretsik. Arthur Makarakot, probably effective as a Artak Manish Gatson. Better insight about this. Պարոնասյան երկու գոլերն են անընդունակ ինչ-որ անհատական սխալների արդյունք են, հա՞, դա ինչով է պայմանավորված։ Դե առաջին գոլը, որ վերեց են գոլերը, առաջին գոլը ստանդարտ իրավիճակ է, մեր մոտ էր գնդակը, բնականա պաշտպաններ եկել ակարակորտի դուկանային, գնդակը կորցրեցինք, ակագրելի արդյունք էր, երկրորդն էն դիրքի ֆուտբոլիստը պաշտպաշ կողմի պաշտպանը վնասված կերտացել աշտի դուրս էր, հետո մի հոգի քիչ էին, արդ խաղացին, 11 մետրանց էին, չեմ կապում անհատական սխալ։ Ամեն դեպքում ութորում 7 խաղ անցկացրեք և 3 խաղում էլ համ նույն մեկնակային կազմում մի փոփոխություն են ընդամեն են ավետ, գործոնն էլ կար այդ։ Դե ճիշտ ասած մեր համար դժվար է տարվում, ֆուտբոլիստների այդ պարտորը չունենք էլ։ Պարոնասյան, հետաքրքիր է ինչու ուսանողքայիք պաշտպանության տվել, տպավորություն կար, որ ֆրանտը դիրքերը կորցնային ու առաջին գոլի ժամանակ էլ պետր Սավետիսյանն էր վերջին պաշտպանը մնացել։ Այն նշեցի, քանի որ ստանդարտ իրավիճակ է, մեր կենտրոնական պաշտպանները գլխով լավ են խաղում, նրանք հակառակորդի դուկանայինում էին, դրա համար էլ տենց իրավիճակ ստեղծվեց, այլ գնդակը չպետք է կորցնեինք այդ դիրքը։ Պարոն Օսեյան, թիմում լավ մեկնարկից հետո երրորդ հարցումը վերջին հանդիպումներում դիմերակիտությամբ չի խաղում, ինչով պայմանավորվել։ Ճիշտ եք նկատել, երրորդը վերջին երեք խաղում իր մակարդակի վրա չի։ Ճիշտ ասած, այս պահին ես պատասխան չունեմ, բայց ինքը պրոֆեսիոնալական մարզումների մաքսիմալ մարզումն է, բայց ինչ-որ մի բան չի ստացվում։ Որ ճիշտ ասեմ, թիմի մոտ էլ լիարժեք չի ստացվում։ Մի կա առաջատաններից արդեն ինը գրավորվել է, երկու առաջատաններից կարող ենք ասել, որ չեմպիոնության մասին հատկապես չի կարելի։ Քանի դեռ տեսականորեն շանսեր ունենք, մենք կպայքարենք։ Ամեն խաղը դուրս կգանք հաղթելու համար։ Վերջում էլ կաշենք։ Դուք տնայի և արդեն խաղում հավասարաչափ միավորներ կավակեն, դա թերություն տարողություն տամամ, աշխարհում որ չի զգացնի կինը։ Ճիշտ ասած, այդքան էական չի տանես խաղ, թե դրսում, բոլոր խաղերը բացի Գյումրիից, Երևանում են, հենց որ այդքան էական չի տանես, իսկ լավ ֆուտբոլիստների համար էական էական չի տանենք խաղ, թե դրսում։ Հարցեր։ Շնորհակալություն։